ինձ է տալիս մրցավարը եւ Շիրակը հնարավորություն ունի գրո կազմակերպելու Բեկոյի ուղությամբ է փոխանցումը Բեկոն մտնում է Տուգանային ապալակ արված եւ գոլ տեսեք ինչպեսի գնդակ է խփում Բեկոն հիանալի փոխանցում ստանալով յորոից այնտեղ Տանգավոր գրող են ձեռնարկել բանանցի ֆուտբոլիստները եւ միտե կարելի է այսպիսի սխալ թույլ տալ ի վերջո բանանցի ճնշումը տալիս է իր արդյունքը եւ Կարեն Մուրադյանը հասնում է գնդակին փոխանցում Տուգանային հրապարակ պետք է արվածել Բեկո արված եւ գոլ գոլ Բեկոն դառնում է դուբլի հեղինակ իսկ Շիրակը առաջ է անցնում աշխի մեջ